մի հատ դուս արի բնից է տարա։ Ահա։ Մի րոպե։ Գոնչա։ Ասում եք ինչ եք անում ստե։ Իսկ սենք ինչի է նման, ինչի է նման։ Ներկայացման փորձ կինենք։ Դերասանները ուրիշ էլ ինչ պետք է անեն, չէ՞։ Ներկայացում ասում եք։ Այո։ Այդ ներկայացումը անուն ունի։ Այո։ Ինչպես գողանալ Բոբոյի թութակին, հա։ Այ, ինչ։ Ոչ։ Կներեք, ինչ թութակի մասին է խոսքը։ Թութակս ասում եմ, գամփռս, տվել եմ այդ ձեր Գրիշի ձեռը։ Որ են կենդանիներ վարժեցնող։ Հա։ Է, հա, բայց Հիմա ոչ Գրիշը կա, ոչ է թութակս։ Բայց մենք, սենք մենք, բայց մենք ինչ կապ ունենք այս ամեն ինչի հետ։ Շատ ուղիղ։ Ո՞նց։ Իմ լավ ախպերները Գրիշի հեռախոսի սիգնալով պարզել են հասցեն, ու այդ հասցեն էսա։ Հա, բայց դուք կներեք, ստեղ թութակ կամ Գրիշ տեսնում եք։ Հա? Թութակ։ Սուտ է խոսում, շեֆ ջան, թող մեկին սպանեմ, հետո լեզուները կբացի, էդի միշտ աշխատում է։ Հանգստացի, այ ես։ Այ ես ջան։ Ես արվեստը սիրող մարդ եմ, ու մեր սիրելի արտիստներին հնարավորություն կտամ խոստովանվելու։ Հիմա տար սրանց գցի ավտոն արի։ Առաջ ընկեք, ինչպես ասում է, դավայ ելեք։ Դավայ, դավայ։ Մի րոպե մլա ախպեր ջան, մի րոպե մլա ախպեր ջան, մի րոպե մլա ախպեր ջան, երկու րոպե էլի ախպեր ջան։ Հա, մենք ստեղ թյուրիմացություն կա։ Արա, այդ թյուրիմացությունը դու ես ոտից գլուխ։ Եթե հիմա չխոստովանեցիք, չէ՞, Գոնչոյին քսի եմ տալու ձեր վրա։ Վայ։ Ա, չես տենում, որ ադեկվատ չեն, գնացին։ Առաջ ընկեք, Գնացեք։ առաջ ընկեք, ասում է, դավայ ելեք։ Ահա, խո, խո։ Գնացեք հələ։ Բայց զենքդ պահես մգան վրեն, հաշվիս էդի ալաբուլա է։ Մենա մուկի։ Դավայ։ Արա։ Գրիշ, Գրիշ, Գրիշ ջան, Գրիշ ջան, շատ կխնդրեմ, դորսա, գազը ոտից հեռու տանի, արդեն ահագին հեռու ենք։ Գրիշ։ Կարինե ջան, այդ Բոբոյից ինչքան հեռու գնանք ու ինչքան արագ գնանք, այդքան լավ մեզ համար, որովհետև այդ Բոբոյից ամեն ինչ սպասել։ Նո, խելոք, ինի որ Բոբոս ռեակտիվ սամոլյոտ ուղարկի մեր հետևից մեզ չի հասնի, նո։ Նո, գիշ է էս մարդը, տո։ Օ, Գագաշյան, թող ինչ կուզե քշե։ Ես էլ մեկ քիչ իմ աչքս փակեմ։ Սաղ գիշեր չեմ քնել։ Առավոտը հազիվ քնից հանեցի, հիմի սաղ գիշեր չես քնել։ Է, հա, խորը չեմ քնել։ Այնպես անմարդկային կխռռայիր, Գագաս։ Քնի, քնի, մենակ թե ձենդ կտրի։ Է, հա, քնիմ։ Ձենս ինչ։ Գրիշ, տո ասա մի տեղ տո պահի, որ ինչ տեք ուտելիք, խմելիք բան առնենք, տո։ Թե չէ, ներվայությունից ստամոքսս վեց-վեց ա անում։ Հեսա կասեմ, Գագաս ջան, մենակ շատ չուշանաս, էլի ախպեր ջան։ Պարոն Ղազարյան, պարոն Ղազարյան։ Ինչ ա եղել, Կարեն, էս ինչ ա գույնը։ Հիշում եք այն հաղորդումը նմանակների մասին, որ ասում էր լիքը զանգ եմ ստացել։ Հա, հիշում եմ, հետո։ Господи, Боже мой, իրանցից մեկն ա եկել։ Ո՞նց։ Ասում ա, որ դուք իրան նմանակն եք ու կեղծ Աշոտ Ղազարյանն եք։ Ես։ Երևանից եկել հասել աստեղ։ Էս մեկը նորթից ա։ Նորթից։ Արդեն հետաքրքիր ա։ Բայց դու իրան տեսել ես, գոնե մի քիչ նման ա ինձ։ Չէ, security-ում ասում է, եթե հենց հիմա չիջնեք ու հենց հիմա իրան չտեսնեք, պոլիս ա զանգում։ Քեզ բանի։ Боже мой։ Պոլիսն էր պակասում։ Արդեն ինձ հետաքրքիր ա, ասա թող նրան ուղեկցեն վերև։ Բա որ մանյակ լինի։ Է, թող լինի։ Ո՞վ, մանյակ։ Բան է։ Դե թող անվտանգությունից էլ մարդ գա։ Գնացեք։ Արա, բայց ո՞ւր է իմ նմանակը։ Ես եմ։ Դու։ Այո։ Գնա։ Արդեն ասեցի, որ ես արվեստ սիրող մարդ եմ։ Միշտ քո կերպարները հավանել եմ, Հակոբյան ջան։ Մանավանդ էն քեռի Արբին շատ էի սիրում։ Ես էլ շատ կսիրեմ։ Ես էլ ինձի շատ կսիրեմ։ Ես Բայց թութակիս ավելի շատ եմ սիրում։ Ու հանուն կամ թռիս պատրաստ եմ այս ձեզ բոլորիդ փուռը տամ։ Շեֆ, բաց ախը մենք տունը փուռ չունենք։ Դե հիմա արի ես եզին բան բացատրի։ Ուղղակի խղճով մարդ եմ, մեղքս գալիս ա, չեմ ուզում գործից հանեմ։ Բոբո ջան, էս տանգից սա, էս գրանատը մեր վրայից հեռու տանի, էլի, մեզնից վնաս չկա։ Գոնչա։ Այո։ Էդի տար դիր արի։ Շեֆ, բա որ փախնեն ինչ, մանավանդ էս մուկիկը շատ սրիկ այա։ Ասեցի տար դիր, արա։ Դրեցի շեֆ։ Արա։ Արա, սրանք ինձնից ուր պտի փախնեն է։ Դե հիմա պատմեք։ Ախր այ ցավը տանեմ, որ իմանամ ինչ ես ուզում պատմենք, կպատմենք։ Բայց որ չգիտենք ինչ ես ուզում պատմենք։ Ինչ պատմենք։ Լավ, ես կպատմեմ։ Էն Գրիշը ձեր հետ ա եղել։ Բա հիմա ուր ա։ Դու ինչ որ բան շփոթում ես, Բոբո ձյաձյա։ Մենք Գրիշ ոչ տեսել ենք, ոչ էլ ճանաչում ենք։ Մեր կյանքում նույնիսկ Գրիշ անունով մարդ հանդիպած չկանք, չէ՞։ Դուք կարող ա ինձ խաբեք, բայց GPS-ին չեք կարա։ Իր GPS-ը ցույց ա տվել, որ Գրիշի հեռախոսը եղել ա այնտեղ, որտեղից մենք ձեզ գտել ենք։ Գոնչա։ Այո։ Հələ մի հատ էն վիդեոն միացրա, թող նայեն, ուրախանան։ Ինչ վիդեո է որ։ Այ նայ, ուրախացի։ Այ դե, Գոնչոն տանջում ա Խուան Կառլոսին։ Էդ Խուան Կառլոսն ով ա որ։ Արա Կառլոսը։ Լավ, էդի էդքան էական չի։ Ինձանից 5 դոլար փող էր գողացել։ 5 դոլար։ Այ էդե որ նայում ես, չէ՞, էդի կոչվում ա բյուջետային վրեժ։ Գոնչա, էդ հեռախոսը մոտներից վեր կալ, թե չէ կարող ա հոգեկան տրավմա ստանան։ Դուրս մուկիկ։ Ձեզ 2 ժամ ժամանակ, որ խոստովանեք։ Եթե չէ, Գոնչոյին քսի կտամ վրնեքդ։ Գոնչո։ Այո։ Դավայ, սրանց տար տուն պահի։ Էլեք։ Հա։ Ասում դավայ էլեք։ Ընկեք առաջ, էլի։ Գնացեք։ Հանգիստ։ Ֆու։ Դե ֆու արա, բայ։ Հա, հասկացա։ Հա։ Լսի, չես պատկերացնի, Կարա ջան։ Նույնիսկ չեմ հիշում, թե վերջին անգամ երբ եմ այսքան շատ ծիծաղացել։ Ես էլ, պարոն Ղազարյան, նենց էլ վստահ էր ասում, որ ձեր նմանակն է։ Ախր այ ցավդ տանեմ, գոնե մի փոքր նման էլ էր այդ տնաշենը։ Մաքուր կինո կոմեդիա է։ Կարելի է մի հատ սցենար գրել ու տալ Netflix-ին։ Վատ գաղափար չի։ Ինչի չէ որ։ Քիչ, քիչ, շատ քիչ, ինչ։ Վայ, պարոն Ղազարյան, Վայ, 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 այ մարդ այդքան ծիծաղել կլինեմ։ Որ հիմա էլ ինչ։ Սիրտս կողմ է զանգել, ասում է, շուտ իջեք ներքև, ես էլ ասում եմ, ոնց նմանակն է պարոն Ղազարյանի։ Ես ձեզ ավելի նմանակ քան ինքը։ Ճիշտ է։ Էստի սուպերմարկետ դու արի, սուպեր, սուպերմարկետ էստի, էստի համեցեք դուք միշտ։ Կլասիկը լավն է։ Բայց չէ՞ որ անցել են այսքան տարիներ։ Glendale-ի Level Restaurant and Lounge-ը ունի նոր առաջարկներ։ 12-ից մինչև 6-ը Happy Hour, հուկա, պիցցա և խմիչք ընդամենը 33 դոլարով։ Եթե դուք ունեք 401k-ներ կամ այլ retirement պլաններ ձեր գործատեղերից, ապա միայն դիմեք Legacy Partners-ին tax-free rollover-ներ կատարելու և ապահովելու ձեր եկամուտը ամբողջ կյանքով մեկ։ Բարի գալուստ Eric Sweet Creation, որտեղ թարմությունը, համն ու բույրը միահյուսվում են սիրով։ Տորթեր բոլոր առիթների համար, ծննդյան, հարսանեկան և տոնական պահերի։ Eric Sweet Creation, քաղցրություն յուրաքանչյուր օրվա համար։ Օսիս Food Court, համեղ ուտեստներ, հյուրընկալ ընդունելություն և բարձր սպասարկում։ Հեռախոսահամար 818 242 1958։ Օսիս Food Court։ SVH Travel։ Երբ ճամփորդությունը միավորում է ընտանիքը և ընկերներին։ Կավայ։ Գրիշ։ Գրիշ, այս ուր կերտանք։ Գրիշ։ Գագաս, Գագաշյան, Գագաս, դու Գագաս։ Հələ ադմ զարտե աշե մեզի էս ուր կտանի։ Ես գիտեմ ուր ա տանում, որ ասեմ ուր ենք էդ։ Կավայ մի ադմ հարցրու։ Գրիշ, էս ուր ենք էտում, Գրիշ։ Սուս Գագաս ջան, մի խանգարի, ապեր։ Դու այ տղա ասում եմ ուր ենք էտում։ Գնում ենք Մեքսիկա, այնտեղից էլ ախպեր ջան, Հայաստան։ Դու խելոք, մարդիկ, Մեքսիկայով Ամերիկա են գալի դու։ Մեքսիկայով Հայաստան ես էտում, դու։ Հա, հա, Գագաս ջան, հա։ Մենակ ինչքան կարանք էդ բոբոյից հեռու։ Գագաշյան, շատ կխնդրեմ, աս ավտոն կանգնեցնենք, քանի սահման չենք հասել։ Գագաս, խնդրեմ գը։ Սուս մնա էլի։ Կարելի է խոսել։ Յա, յա, աղջի, ես որտեղ։ Գագան չի խաղալիք է։ Հո, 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 Գրիշ, քեզ ասում եմ, էդ դրան ասա, դու մաշին է կանգնացնի։ Թե չէ երկուսիդ ուղեղն էլ ցրիվ եմ տալու, Գրիշ։ Ասա կանգնացնի։ Արտում ջան, ստեղ մի տեղ կանգնի էլի, ապեր։ Կանգնի դու։ Բայց տեսաք, չէ՞, ոնց թողին մեզ ու թռան էդ Կարինե, Գագաս, Գրիշ։ Է, հա, ասենք, իրանք էլ մեր տեղն էին հմիստեղ նստած։ Ինչը կփոխվի։ Մի օր դուսն են, դուսն են։ Կրամ է բանով մեզի օգնեն։ Չէ, հա, ես նրանցից հույս չունեմ։ Լսի, Գրիշը հազիվ թռավ Բոբոյի ձեռից։ 10 փեդով ծեծես, նա հետ չի գա։ Է հա լավ ժողովուրդ, բայց սենց չի լինի։ Պետք է մի բան մտածել, քանի այդ աննորմալը մեզ չի սպանե։ Էն էլ ինչի համար։ Թութակի։ Հա, մեր գերեզմանակարերինը գրեն. «Աստ հանչի զթութակս»։ Բա իմ գերեզմանակարին։ Քուգին գրեն թութակից Պեպոյին։ Չէ։ Ա, ժողովուրդ, ես իմացա ինչ պիտի անենք։ Պետք է զանգենք փոլիս։ Հա, այս Գոնչոյին խաբենք, վրցնենք, ձեռից հեռախոսը վերցնենք, զանգենք փոլիս, ուրիշ տարբերակ չկա։ Սա դու մտածում ես ինչ ես ասում։ Փոլիսը զանգեցիր, եկավ, Բոբոն կպատմի, թե մենք ովքեր ենք, հայտնի դերասաններն ենք։ Տեղում փոլիսը կստուգի, կհասկանա, որ մենք խաբեբաներ ենք ու մեզ կտանեն ջել։ Ես որ ջել երթալու հավաս չունեմ։ Հա, Արտո ջան, ջելը հավասով չեն գնում։ Ջելը տանում են։ Հələ բա դու ինչ ես առաջարկում։ Ես? Հա։ Ասեմ։ Ես առաջարկում եմ անկեղծ դնենք ամեն ինչ պատմենք։ Բոբոյին ասենք, որ մենք պադելկա ենք, այսինքն մենք իսկականը չենք, նմանակներն ենք ընդամենը ու վերջ։ Հա, բայց Բոբոյին, Բոբոյին, մեր խոստովանությունը պետք չէ։ Բոբոյին դա թութակն է պետք։ Թութակը որ չկա, ինչ անենք։ Գոնե խոստովանությամբ, Արտո ջան, ժամանակ կշահենք։ Իսկ որ խոստովանեք, ասելու եք, որ ես եմ բաց թողել։ Բա իհարկե։ Էս պատմության մեխը էդ է։ Դու հանակ կենենք, Պեպո ջան, ինչի՞ պիտի սենք, ինչի՞ պիտի սենք, հա? Սենք, որ այդ հայվանը թռել է։ Կա։ Լավ, լսեք, ոնց գցում բռնում եմ, ուրիշ տարբերակ չունենք։ Ուղղակի հիմա էլ պետք է մտածել, թե ոնց ենք այդ մասին ասելու Բոբոյին։ Հայաստան էիր ուզում գնայիր, տո։ Դու գնայիր աերոպորտ, տոմսը առնեիր, թռնեիր Հայաստան։ Ոչ թե մեզ գցեիր հետևիցը, դու քաշ տայիր, հասցնեիր Մեքսիկա։ Այդ պասպորտս մոտս չէր, ոնց թռնեի։ Հա, ո՞ւր էր։ Կամ մնացել էր տունը, կամ էլ ուղղակի կարող է Բոբոյի մոտ է։ Oh my God։ Ու դու Մեքսիկոյով ուզում էիր առանց պասպորտի հասնես Հայաստան, հա։ Ինչ կրում որ։ Վերջի վայրան կմնայի հենց Մեքսիկոյում, են Կանքունում լավ ծանոթ ունեմ, ինքը ինձ տեղ կտար, ախպեր։ Բայց ինչքան վատ մարդ ես դու, ամոթ քեզ, հազար ամոթ։ Մենակ քու մասին ես մտածում, տո։ Ինչ էգոիստ մարդ ես դու։ Գագաս ջան, մենք է պակաս էգոիստ է չենք։ Մեր ընկերներին թողել ենք փորձանքի մեջ, եկել ենք։ Այդ ո՞ր ընկերներին։ Վայ, Արդոյին, Անետին, Պեպոյին։ Օ, կնիկ ջան, հանգիստ մնա, տո, նրանք մի իրաց տունը նստած չայ են խմում, չայ։ Այ այդ խոսքիդ ես կասկածում եմ, ախպեր։ Բոբոն այնպես մարդ է, որ մինչև իրա թութակը չստանա, նա մերոնց դուրս չի թողի։ Դե ուրեմն էդ էլ իրանց բախտն է։ Վայ, ինչ բախտ։ Գագաս ջան, իրանց բախտն որ փակվավ, մերն էլ հետը կփակվի, ան, հարցրու։ Էդ ինչի՞։ Որովհետև, Կարինե ջան, իրանց կյանքը փրկելու համար իրանք կմատնեին մեզ։ Մեզ չէ, քեզ կմատնեին, որովհետև թութակը քու ձեռով անցկացե։ Այ Աստված ջան, արա թե ես ինչ խելք արեցի, մտա այս խաբեության մեջ։ Ինձ համար իմ կենդանիներին կվարժեցնեի, թութակն էլ հիմա մոտս կլիներ։ Ագահությունից է, ձեռնաքաշությունից։ Դրա համար մտար ես գործի մեջ դու։ Գագաս, կարևոր չէ ով ինչի համար է եկել էստեղ, հիմի կարևորը մեր ընկերներն են, որ երթանք, հասնենք, փրկենք։ Հա, բա որ Բոբոն քեզ պրիզդատ չեկավ ու ասեց որպես մորքուրի թոռ, դու իրա համար ոչ մի նշանակություն չունես։ Հա։ Բոբոն, Բոբոն չի կրնա ինձի պրիզնատ չգա։ Էդ չի որ։ Որովհետև մանկությունից Բոբոյին այնպես եմ խեղճացրել։ Դե հենց էդ է, էլի, մանկության մուրը մեր սաղիցս կհանի։ Ու եկեք երթանք շուտով հասնենք մեր ընկերներին։ Այս հարցերը ես սաղ կլուծեմ։ Գնանք, գնացինք, գնացինք։ Արի, արի, ինձ առաջ։ Շեֆ ջան, բերեցի։ Էդ ի՞նչ է։ Ֆլայերները, շեֆ ջան, որ ցրենք քաղաքում տանք տղերքին, որ ասենք գտնողին էլ պարգևավճար հասնում։ Հələ կես քայլ առաջ արի։ Հեսա նայ, լավ ա։ Բա թութակն ուր արա։ Թութակը կորցվել ա, շեֆ ջան։ Արա գիտեմ, որ կորել ա։ Ասում եմ, ինչի ա թութակի տեղը իմ նկարը խփած, արա։ Որովհետև լրիվ քաղաք քեզ ճանաչում է, բոբո ջան։ Բայց ես չեմ կորել, չէ, թութակն ա կորել։ Այ ես։ Փաստորեն պիտի թութակի նկարս նկարենք։ Արա, դու ուզում ես, որ ես քեզի վերջը խփեմ։ Վերջը խփելու եմ քեզ, արա։ Մի ջանացի, ես շուտ կգամ, կփոխեմ, կգամ, լավ, բոբո ջան։ Մի ջանացի։ Արա, հետո էլ ասում ես մեղք ա։ Բա լավ, ես մեղք չեմ։ Լավ էլի աղբոր պես։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալություն, դուք ո՞նց եք։ Շատ լավ։ Ես եկա, մի բան արեք, մի բան ըլնի, թող լավ լինի, ինքան խառը թեմաների մեջ եմ, պետք ա հանգստանամ։ Անպայման լավ ա լինելու։ Ես ամեն ինչ ասել եմ Անահիտին, հիմա ինչ որ պետք ա, Անահիտը ձեր համար կանի։ Իմիջիայլոց շատ սիրուն օֆիս ունեք։ Շնորհակալություն։ Սիրուն դեկորներ կան։ Մեր վերածներն են, աշխարհի որևէ մի տեղ որ եղել ենք, այնտեղից ենք բերել։ Հիմա դուք քանի տեղ եք եղել։ Երևի մոտավորապես 60, 70, չգիտեմ, երկրների մասն ա խոսքը։ Ու այդ բոլոր տեղերից բերել եք այս դեկորները։ Փորձել ենք։ Եկեք մի հատ իմ ինքնաթիռները նայեմ էլի։ Okay, հիմա համեցեք Անահիտի մոտ, խնդրեմ։ Անահիտ ջան, որ ասել էին, մի հատ փորձի օգնի։ Սիրո։ Լսում եմ։ Անահիտ ջան, շատ խառը թեմաների մեջ եմ։ Ինձ պետք է մի հատ տեղ, որտեղ կլինեն bouncy, գովազդի նման ափ, կոկոս ու մի հատ էլ մասաժ անող։ Սիրո, պատրաստ ենք ձեզ օգնել։ Բայց bouncy այդ գովազդի մեջի բանն եմ ուզում, այս տեսարանն եմ ուզում։ Դուք Ամերիկայի մեջ եք ուզում, թե Կարիբյան։ Թող լինի Ամերիկայի մեջ, Կարիբյան։ Չէ, տենց չի լինի։ Ամերիկայի մեջ։ Ուրեմն կառաջարկենք ձեզ Հավայան կղզիները։ Ակտիվ անցնելու, թե պասիվ։ Դուք ակտիվ եք նախընտրում, թե պասիվ։ Ես այնքան խառն եմ, այնքան ակտիվ եմ հիմա, որ ուզում եմ պասիվ հանգիստ։ Հիմա նայեմ, տեսնեմ, որ կղզին է ձեզ ավելի համապատասխան։ Այս ակտիվությունից հետո ինձ ակտիվ հանգիստ պետք չի։ Ինձ հանգիստ հանգիստ պետք։ Շատ բարի։ Արոմա սուպերմարկետ։ Վայելեք լավագույնը։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե buy տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Հասցեն 333 North Verdugo Road, Glendale, ամրագրման համար 323 300 00 03։ Ցանկացած ակսիդենտի դեպքում, երբ որ զանգում են մեզ, մեքենան գնում ենք, բերում ենք մեր մոտ, ինշուրանսից գումարը վերցնում ենք, ձեր մեքենան ֆիքսում ենք, ամբողջությամբ հետ ենք վերադարձնում ձեզ։ Մոնայր։ 747 699 79 99։ Նախնական պատվերների համար զանգահարեք նախօրոք։ Սանամյան Meat Market 747 699 79 99։ Լիովին վերանորոգված և վերափոխված Cielo Banquet Hall-ը ստեղծված է շքեղ միջոցառումների անցկացման համար։ Cielo Banquet Hall, 818 504 82 45։ Հատուկ օրվա համար պետք է հատուկ ծառայություն։ One Dream Limo, ձեր հարսանիքների, ծնունդների և VIP միջոցառումների լավագույն ընտրություն։ One Dream Limo։ Գրիշ ջան, Ասա։ Կրնամ քեզի մի բան հարցնել։ Բա, իհարկե։ Դու, Գրիշ, ինչ ըղկեղներով, երբ որ կուզես կկագազես, երբ որ չես ուզե, չես կագազի։ Ոնց ասեմ, Կարինե ջան, որ նյարդային անում եմ, կակազում եմ, բայց որ հանգիստ եմ, չեմ կակազում։ Ինչ իմանամ, ստացվում է էլի։ Գրիշ, դու կենդանի վարժեցնող ես, չէ՞։ Բա ի՞նչ է։ Հեչ ինչ կենդանիներ ես վարժեցրել։ Շատ կենդանիներ եմ վարժացրել, Կարինե ջան, շատ։ Շուն, կատու, աղվես, կնգաս, կրյա։ Չէ, Գրիշ, Կուզեմ իմանամ, հեչ վախենալու մեծ կենդանի վարժացրել ես։ Բա ինչ եմ անում։ Վագրը վարժացրել։ Վագր վարժեցնող բոբոյից կվախենա։ Ախր ոնց ասեմ, Կարինե ջան։ Կենդանի գոնե կանխատեսելի է։ Ամեն վայրկյան գիտես այդ կենդանուց ինչ սպասես։ Բայց այդ բոբոյի նման կենդանուց չգիտես ինչ սպասես։ Այդ դրա համար է վտանգավոր։ Գրիշ ջան, կհասկնաս, ստեղ հարցը բոբոն չէ։ Ստեղ հարցը մեր ընկերներն են։ Որ երթանք շուտով հասնենք, իրանց օգնենք։ Թե չէ բոբոն ամենավատ բաները կրնա իրանց հետ անե։ Այ կնիկ, էլի ինձնից ես բամբասում, տո։ Օֆ, էլ բան չկար խոսալու, քեզնից պիտի բամբասեի։ Մի հատ փակեմ էլի պատուհանը։ Այ քեզ։ Մարդ չկրնա, Գրիշ ջան, հանգիստ խղճով խորատա անե։ Իսպես է բան կեղնի։ Գրիշ, նայ, մի վախեցի բոբոյից։ Բոբոյի հետ կապված սա հարցերը ես կլուծեմ։ Մենակ խնդրեմ էլի, դու քեզի տղամարդու նման պահե։ Լավ, լավ, Կարինե ջան, լավ։ Բոբո ջան, էսի հաստատ կհավանես։ Կես քայլ առաջ արի։ Արա, ես քեզ չասեցի, որ իմ նկարը դրա վրա չդնես։ Բոբո ջան, բայց լրիվ քաղաքը քեզ է ճանաչում, ցավդ տանեմ։ Լսի, ամենակարևորը պիտի իմանան, որ գտնողին 20,000 փող ենք տալու, չգտնողին էլ այսպես դնելու ենք ու մի կտոր գյուլ ենք։ Բայց Բոբո ջան, շատ սիրուն ես ստեղ երևում, շատ լավն է, չէ՞։ Բախտդ էս անգամ էլ բերեց, Կոնչո։ Այսօր մարդ չեմ ընդունում, հրադարա թող գնան։ Շատ, շատ լավ, Բոբո ջան, շատ լավ։ Անասուն չինչ է։ Դուք ով եք։ Բարև, Գոնչո ախպեր։ Գիտենք, որ մեզ եք բան գալի, էնա մենք վեկացանք, մեր ոտով եկել ենք, էլի։ Հա, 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 կա տենց բան։ Բա այսօր Բոբոն ոչ ոք չի ուզում տեսնի։ Էդ ինչի որ։ Տխրության մեջ է։ Յա։ Դե չի ուզում, չի ուզում, գնացի։ Ոչ։ Սպասի, սպասի, դու։ Մինչև ես Բոբոյին չտեսնիմ, մենք ստեղից չենք երթա։ Ասում եմ տխրության մեջ։ Բարև ձեզ։ Բարև, Բոբո ջան։ Բարև։ Բարև, Ղազարյան ջան։ Եթե եկել եք ձեր կոլեգաների հետևից, ասեմ, որ շատ իզուր։ Բայց ես Ղազարյանը չեմ։ Ոնց, դու ո՞վ ես։ Ես Գրիշն եմ, կենդանի վարժացնող։ Վարժես։ Արա, Գոնչո, բռնի։ Հանգիստ։ Բռնի, բռնի, ինչ։ Հանգիստ։ Հանգստացի։ Բոբո, վրա տալով հարց չես լուծե։ Բաներ կա, որ դու չգիտես։ Էդ իջացրա մի հատ, էդ իջացրա։ Օրինակ ինչ։ Օրինակ այն, որ մենք հարազատներ ենք։ Ես ու դու։ Ես քո մորքուրի թոռն եմ, Կարինեն։ Տեսար ոնց վախեցա, ոնց որ գրիզլի արջի հանդիպած լինի, տո։ Թող ներս գանք, ամեն ինչ մանրամասն կլուծենք։ Գոնչոյան գնալ է։ Եկեք։ Որ առաջի անգամ հանդիպեցինք, ես ջոգեցի, որ մի բան են չի, որ դուք իսկական դերասաններ չեք։ Հալալա քեզ, Բոբո ջան։ Ոնց էլ ջոգել ես, տո։ Դե մեր սխալները ասա, որ մենք ապագայում սխալներ չանենք, էլի։ Ես ձեր տեղը որ լինեի, ապագայի մասին չէի անհանգստանա։ Բոբո ջան, էդ ինչի որ։ Որովհետև դուք ապագա չունեք։ Ձեռս չէր գնում էլի ձեզ պատժի, որովհետև մտածում էի հայտնի մարդիկ եք, մեր սիրելի դերասաններն եք։ Բայց փաստորեն դուրս եկավ, որ ոչ մի բան եք։ Զրո։ Յա, յա։ Որ դերասան չենք, մարդ չենք։ Հա, էլի, բոբո ջան, ասենք դու էլ դերասան չես, բայց Արա, հարցը դերասանը չի, տո այ մուկ։ Բա ի՞նչն ա, բոբո ջա։ Գամփռս։ Բերեք թութակիս հետ տվեք։ Կամ էլ դուք լավ գիտեք բոլորդ ինչ կլինի, բացի մորքուրիցս։ Վա, բա մորքուրիդ մարդ է, տո։ Մի րոպե էլի, տղեկ ջան, մի րոպե։ Էս մարդիկ էդ թութակի կորելու հետ ոչ մի կապ չունեն։ Ինձ պատժի էս մարդկանց բաց թող, աղբիր ջան։ Ապրես, Գրիշ։ Հալալա քեզ։ Մեծատարով մարդ ես տո։ Որ դե նստեմ հաց ուտելու, քո ողորմա թասը խմելու եմ։ Չէ, չէ, չեղավ։ Բան էիր ասում։ Հա, հենց բան էի ասում էի, բան էի ասում։ Ճիշտ է, մենք քու շրջապատը չունենք, քու ընկերությունը չունենք, բայց մենք էլ պատի ծագից դուրս չենք եկել։ Տղեկ կան, որ մեզի համար լյուբոյի գլուխը կխուզեն։ Ո՞վ, ո՞վ։ Տարագյուզցի Մուղդուսը։ Մուղդուսը։ Հա։ Արա, այդ Մուղդուսը ինձ որ տենում էր, չէ՞, վազելով մայթը փոխում էր, արա, քեզ ինչ էր գալի էդի։ Էլ չի գալիս։ Հա, բայց հեչ բան չի նշանակե, մենք թիմ ենք ու ես չեմ թողնում մեկի մազը ծռվի։ Ապրես, Արտո ջան։ Շնորհակալ եմ։ Լսեք, ես ձեր ոչ մեկի վատը չեմ ուզում։ Թութակս տվեք, եկացեք, գնացեք ձեր տները, աղբեր։ Տո այ բոբո ջա, որ տեղն իմանանք, հիմա վաղուց ենք բերել տվել։ Ուրեմն դուք պրոբլեմ ունեք։ Ու ոչ ոք ձեզ չի փրկի։ Եղավ։ Բոբո! Ես հույս ունեի, որ դու մեծացել ես, խելքդ գլուխդ ես հավաքել։ Հիմի կպարզվի, որ ապուշի մեկն ես մնացել։ Ես արդեն առաջվանը չեմ, իմ հետ այդպես կատակներ չանես։ Ես գիտեմ դու ով ես, բայց ամոթ է էլի, էդ տղեն նստել է թութակի համար դարդ կենե, ամոթ։ Հա, բայց էնի հասարակ թութակ չի է, ես սիրում եմ իրան։ Սերը աթարի նրա կպնում, էլի, սերը ուրիշ բան է, տո, ուրիշ։ Է, ինքը քեզի սիրեգը։ Հəbə սիրեգը։ Դե որ սիրեգը, ուրեմն հետ կու գա։ Այդպես չէ՞։ Ահա, ուրեմն մեր հարցը լուծվավ, մենք գնացինք։ Երթանք։ Ստոպ ալը, վեր ընկեք տեղներդ։ Ես ձեզ չեմ թողե, որ գնաք։ Կոչո! Ա, շեֆ ջան։ Հələ դավայ արա սրանց։ Ասում եմ, դավայ ելեք նստեք։